Տախոյանի ուլեդեն Միրզե Չոլո, Ռոման Օսլավիկ։ Ջմատա իզիդ խանե, խերխազ, դոստ ու հեվալեն հեժա։ Այդա իզիդ ու համիա բմբարե կուպիրոզբե։ Բոնա մալբատ ամե, ու չխեբեր բոնա թևայե իզիդ խանե, խեմգինիքի մեզնե, կոբավեմե, Միրզե Չոլո իդի թևի մենինե։ Արմանջավի էվբու կոճարեքի բբինե բո պրսեն իզիդ խանե։ Բովե եկի կարեն գելեքի մեզն դեսպի կրբու։ Ուեւ քարանա հատանի ռոժե իրո բերդեւամըն։ Քարքու գելեքի տեղքի մետ կրեն ժալիե մլետվա։ Բալքո պշտի դու մեհեժի, օխրկրնա բավեմե, իզդիեն թևայա դնյայի խեր ու խերատա, հեվարա բիրանինա դերբազ դկն։ Ամրազիբունա խադ դն համույը, ու դվեժն բրա խզմետա ուան կաբուլ բե։ Չույնա բավեմե, էվ դեսպեկա թևգերա նուբու։ Սսե մեհա յանզդա բու ռոժա թվախ ու եկպունե։ Իզդիեն թևայա դնյայի սերխաշի դդանե հև, ու բխեմգինի կի մեզն դգոտն, Միրզե Չոլո համրե խադեջի անի։ Ռահման ռահե մրիե իզիդ խանե բե, ու ջանգորի հավտեչար ֆերմանա։ Չիան ուան ջնետի բե, վարգաստն տեկևե կապիան դլշկեստիը։ Չարեքիջի դվեժն այդավը համիա բմբարեք ու պիրոզ բե։